Ավելի պայծառ ու գունեղ դարձրու քեզ համար ձմեռը, ձմռան սպիտակը ներկելով այնպես, ինչպես ցանկանաս։ Ձմռանը կարծես պակասում է մեր էներգիան, իսկ մեզ մոտ կասկած անգամ չի առաջանում, որ հնարավոր է պատճառը բնության գույներն են, որոնք բացակայում են։ Ձմեռը բնությունը շատ ավելի պասիվ գույների մեջ է, մեզ չի հերիքում այն մեծ էներգիան, որ մենք ստանում ենք բնությունից, նաև գույների միջոցով։ Մենք չենք տեսնում կանաչ ծառեր, մենք չենք տեսնում սարեր, մենք չենք ստանում գունային այդ դրական լավ իմպուլսները։ Հետևաբար մեր մոտ այդ ընկճվածության վիճակը գալիս է նաև այդ գույների պակասից։ Ինչպես լրացնել այն բացը, որը թողնում է ձմեռը։ Այս եղանակին խորհուրդ է տրվում ավելի գունեղ ու պայծառ զգեստներ հագնել։ Փոփոխություն կարելի է մտցնել նաև տան ինտերիերի մեջ։ Օրինակ, եթե տան վարակույրը մուգ գույների մեջ է, կարելի է փոխել այն ավելի վառ ու տաք գույնի վարակույրով։ Մարդն իր էներգիան կարող է վերականգնել նաև փոխելով սենյակի պատերի գույնը։ Օրինակ, այս սենյակում շատ հարմար ընտրված երկու գույն են, որոնք նարնջագույնը և կանաչը, երկուսն էլ թողնում են դրական ազդեցություն մարդու դրամատրության վրա։ Այսինքն այս սենյակում կարելի է հանգիստ լիցքաթափվել, զրուցել և ճնշող որևէ գույն չկա, խանգարող մարդու։ Այսինքն ընտրված են գույները ճիշտ, մենք ունենք բաց կանաչը, որը բնության մեջ ամենագերակշռողն է, և ունենք նարնջագույնը, որը արտացնում է մարդու մեջ լավ տրամադրություն, ծիծաղ է առաջացնում և այլն։ Պարզվում է նաև, որ մարդը էներգիան կարող է ստանալ այս կամ այն գույնի սնունդ ուտելուց։ Քանի որ նարնջագույնը մարդու վրա թողնում է դրական ազդեցություն, նարինջ ուտելուց հետո մարդիկ ավելի ուրախ ու էներգիայով լի են դառնում, իսկ նիհարել ցանկացողներին խորհուրդ է տրվում խոհանոցի պատերը մանուշակագույն ներկել։ Այդ գույնը փակում է մարդու ախորժակը։ Գույնի օգնությամբ կարելի է բնորոշել նաև մարդու բնավորությունն ու խառնվածքը։ Իմ սենյակը բաց կապույտ գույնի մեջ է, շատ որպես հանգիստ գույն։ Օրինակ, եթե մարդը ռիսկային մարդ է, ինքը սիրում է կարմիր գույնը։ Մարդը, որը պասիվ է, ավելի հակված է մելանխոլիայի եւ այլն, ինքը խուսափում է կարմիր գույնից, որովհետեւ դա նկատվող գույն է, իսկ ինքը չի սիրում նկատվել։ Վառ գույները ես ավելի եմ սիրում, նախընտրում։ Ձմռանը ես, քանի որ շատ եմ սիրում աշխուժություն, վառ, ամեն ինչ վառ, հագուստներով, տրամադրությամբ լրացնում եմ այն բացը, որը ձմռանը պակասում է։ Ես սիրում եմ նարնջագույնը, միշտ ուրախ եմ, բայց երբ որ տխուր եմ լինում, ինչքան էլ շրջապատում վառ գույներ են հագնում, անկախ քեզանից տրամադրությունը բարձրանում է։ Ձմռան ավարտին դեռ բավականին ժամանակ կա, բայց մինչև գարնանային ուրախ զարթոնքն էլ գունային ճիշտ ընտրություն կատարելու դեպքում կարելի է միշտ բարձր տրամադրություն ունենալ։ Մանեխ Լոպուզյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։